Հայրենասիրությունի քիմարզի ընդհանուր իրավասության դատարանում դատավոր Նապոլեոն Օհանյանի նախագահությամբ կայացավ Գոմեշի մսի գործով դատական առաջին նիստը։ Հիշեցնենք, որ Պաշտպանության նախարարության համակարգում մսի մատակարարման ոլորտում հայտնաբերված խախտումների համար քրեական գործ էր հարուցվել, իսկ Կապանի մսի կոմբինատի նախկին տնօրեն Ալբերտ Օհանջանյանի դեմ էլ մեղադրանք առաջադրվել։ Վերջինս մեղադրվում է այն բանի համար, որ նա ընդհանուր առմամբ 82 տոննա տավարի ոսկրոտ քարատված մսի փոխարեն մատակարարել է նույն քանակությամբ բրիկետ տեսակի հնդկական արտադրության Գոմեշի միս։ Պաշտպանության նախարարությունից տավարի մսի դիմաց ստացված գումարը հափշտակել է ՀՀ Պաշտպանության նախարարությանը, պատճառելով առանձնապես խոշոր չափերի 126 միլիոն 936 հազար դրամի գույքային վնաս։ 2018 թվականի ընթացքում գներ մտել էր խոշոր ներգրավորվածություններ կենտրոնի վիճակում, այնուհետև Օհանջանյանը սակայն գերության միջոցով ողջ անասնական պետականի դատարտել սպանդի կատարել գումարացումը վերաշարժում փաթեթավորում խորը սարվեցում և երկարատև պահպանում է կիլոգրամ 1548 դրամ արժեքով ընդհանուր առմամբ 2,126,998,944 դրամ արժեքով 1,164,668 կգ խոշոր ներգրավորվածությունի առաջին կարգի ոսկորոտ տավանի միս և առաջին կարգի ենթամաթերք։ ՀՀ զինվորական կենտրոնական դատախազության պետական շահերի պաշտպանության բաժնի պետ Ալեքսան Ղազարյանի փոխանցմամբ դեռևս նախաքնության փուլում Ալբերտ Օհանջանյանը պատճառված վնասն ամբողջությամբ փոխատուցել է։ Պաշտպանության նախարարության կարիքների համար Կապան քաղաքում կառուցելով 150 տոննա տարողությամբ սառնարանային համալիր, որն արժեցել է 73 միլիոն 362,390 դրամ։ Ալբերտ Օհանջանյանն ինքնախոստովանական ցուցմունքի ժամանակ իրեն մեղավոր է ճանաչել և զղջացել կատարած համար։ Այսօր պաշտպանական կողմի միջնորդությամբ դատաքննություն անցկացվեց արագացված կարգով։ Պաշտպանական և մեղադրական կողմերը այսօրվա դատականիստի ժամանակ հանդես եկան ճառերով։ Մեղադրող կողմը միջնորդեց Ալբերտ Օհանջանյանին դատապարտել ազատազրկման 4 տարի ժամկետով։ Ամբաստանյան Օհանջանյանի դեպքում մեղմացուցի ճանկանումանքի առաջին անգամ հանցանքը կատարել է, նաև կատարած հանցավոր առարկի նկատմամբ վերջինիս վերաբերմունքը իրեն դիրոգին մեղավոր ճանաչել է, զղջալ է, պատճառված նյութական վնասն ամբողջությամբ վերականգնել է։ Աշվի առնելով Եվրոպիան և ռեկավելով քրեական դատավարության ուղղությունից 4 իսկ Ալբերտ Օհանջանյանի պաշտպան Իրինա Մանուկյանն իր պաշտպանական ճառում դատարանի ուշադրությունը հրավիրեց այն հանգամանքի վրա, որ իր պաշտպանյալը առողջական խնդիրներ ունի, նախկինում դատապարտված արատավորված չի եղել, ներկայումս իր մեղավոր է ճանաչում կատարածի համար, վնդագրվում է դրականորեն միջնորդեց մեղավոր ճանաչել առաջադրված մեղադրանքում, նշանակել նվազագույն պատիժը, այն պայմանականորեն չկիրառել, նշանակել փորձաշրջել հետո տարի ժամկետով։ Դատական նիստի ավարտին Ալբերտ Օհանջանյանը ժամանակ խնդրեց վերջին խոսքը պատրաստելու համար, ուստի դատարանը որոշեց նիստը հետաձգել և նշանակել սեպտեմբերի 18-ին։ Ալբերտ Օհանջանյանը հանդես կգա իր վերջին խոսքով, որից հետո արդեն դատարանը կկայացնի իր վճիռը։